Մեր իրականության մեջ հայկական սերիալները հայտ են գալիս սնկեպես ու իրենց հետ բերում են չակերտավոր աստղերի, որոնց կար ժամանակ անշանաչում է ողջ հանրապետությունը, թեև նրանք բացարձակապես զրկված են դերասանական տաղանդից ու նրանց դերասան անվանելով վիրավորում են իրական դերասաններին։ Այսպիսով օրդինարի կուսը ընտրել է ամենախայտառակ դերասանական խաղ ցուցադրող սերիալներից դերասաններին ու դերասանուհիներին՝ Շուշան Երիցյան։ Այս աղջիկը ֆենոմեն է, բան չունեմ ասելու, սիրուն կառուցվածք ունի ու ըստ շատերի կարծիքով սիրուն դեմք, այլոց կարծիքով էլ արհեստական պլաստմաս է գեղեցկության կենթանի մարմնավորումը, բայց միթե դա բավական է դերասան ու հիկոչվելու համար, բայց արույտես, որ մարդը մոդելել է։ Էլ Miss Plasmas է International, իսկ վերջում նաև իրեն սկսել է փորձել որպես սերիալային դերասան ու բնականաբար, ինչպես եւ մնացած ոլորտներում դերասանական արվեստում են Շուշանի պարագայում տեսնում ենք բացառապես կեղծ աչքեր։ Գեղեցիկ ոտքեր ու կրծքեր ունենան ինքնին վատ բան չէ, բայց կինոինդուստրիայի միակ ճյուղը, որտեղ դրան գլխավոր չափանիշներն են, միայն 18+ ֆիլմերը նկարում։ Սպարտակ Պատվականյան, լավը երբ դերասանը եւ բարետես է եւ տաղանդավոր դերասանը կանգործում, Բրեդ Փիթ, Լեոնարդո Դի Կապրո, Քոլին Ֆարել, նրանք բոլորն էլ կարող են բարձնալ այդ երկու որակների առկայությամբ։ Իսկ Սպարտակ Պատվականյանը ոչ Փիթ է, ոչ Ֆարել, ոչ էլ առավել եւս Դի Կապրո դերասանական խաղի առումով։ Ճայնացան ու լացուկոց դեմքով մրթմրթալով տեսախցիկի առաջ հայտնվելն ու ահավոր կեղծ կերպարն այդ ամենի շմատուցելով բնականաբար բավարար չէ դերասան կոչվելու համար։ Ուղղակի հերթական Սմազլիվի դեմքը մեր հեռուստաէկրաններին, որը չգիտես թե ինչու վստահ է, որ ինքը թույն դերասան է։ Էթերի Կանյան։ Միակ բանը, որ եթերի մոտ լավ է ստացվում տեսախցիկի առջև լացելն է, բայց եթե լավ լացելը արտիստի միակ հաղթական խաղաղությունն է, ապա գուցե այդ արտիստը մտածի ցաղումների փողով լացողի կարիերայի մասին, որովհետև գեղեցիկ արտունքնակալած մռութիկը դեռ արվեստ չէ, իսկ նման մռութիկ ունեցողը դեռ դերասան չէ։ Բացի դրանից տպավորություն է, որ եթերին անդադար նույն դերն է խաղում, եւ դա գալիս է նրանից, որ նա կերպարի մեջ չի մտնում, ամեն նոր նախագծում խաղում է ինքն իրեն։ Անուշկա Մարկարյան։ Եթե մի օր մրցույթ անցկացվի, որի մասնակիցն է պետք է սառած պասոս տոլմա ձևանան, ապա Անուշկան մրցակիցներ չի ունենա ու հավերժական չեմպիոն կլինի։ Ավելի սառն ու առանց էմոցիոնալի դերասանական խաղ ես դեռ չեմ տեսել։ Ամեն անգամ Անուշկայի կադրում տեսնելիս ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ նրան դրանից 5 րոպե առաջ են փողոցում համոզել, որ մի 2 րոպե տեսախցիկի առջև կարդա այն տեքստը, որը ցույց են տալիս իրենց կադրից դուրս։ Սոֆիա Պողոսյան։ Եվս մի չակերտավոր դերասանուհին պարագայում միակ գործոնը, որի շնորհիվ նա դերեր է ստանձնում գեղեցիկ ու ոչ ստանդարտ արտաքին տվյալներ, բայց հալով մեկը կադրում, մեկ էլ փորձում է ոսկեղենի հայերենով ու սոփեստի տոնայնությամբ ինչ-որ դրվագներ մատուցել մեզ։ Չափազանցություն չի լինի, եթե ասենք, որ Արսենը դերասանական ցեխի ամենամեծ թյուրիմացությունն է։